ավելի չկարելի ասել, Ները, ոնց որ Սրբազանը ասեց այն ժամանակվանից, հիմա էլ ակնհայտ ցույց է տալիս, թե ինչ է կատարում եկեղեցիների հանդեպ, չգիտեմ ինչ, մարդը, որ իր ընտանիքում չի կարա ինչ որ կանոն կարգ պահի, ինքը ով ա, որ եկեղեցուն ա։ Դրա համար են հոգով, սրտով, ամեն ինչով վստահենք, չենք վստահում միանշանակ։ Ձեռքեր թող մեր եկեղեցուց հեռու պահի։ Ապրեք։ Իսկ ինչպես եք տեսնում նրա հեռացումը։ Կարծում եմ ժողովուրդը պիտի խելքի գա, համախմբվի։ Որտեւ ինձ թվում է բոլորը, ինքան մարդ եմ ճանաչում, ով 18 թվականին իր կողքին էր, հիմա շատ շատերն են դեմ, շատ շատեր։ Ուղղակի մեկը վախենում է, մեկը ինչ որ աշխատանքի բերումով, մեկը չգիտեմ ինչը, բայց պիտի համախմբվի ժողովուրդը, վերջի վերջո սենց ուրիշ կերպ չի լինի։ Պիտի հասկանա, որ միայն փրկությունը սրա հեռանալու մեջ է, ուրիշ տարբերակ չի։ Շնորհակալ եմ։ Ապրեք շատ։